Yes, we're talking about it. We're working. Այո, մենք խոսում ենք այդ մասին։ Մենք աշխատում ենք Հայաստանի հետ, մենք լավ հարաբերություններ ունենք։ Հայաստանում շատ լավ մարդիկ են ապրում, շատ նպատակասլաց, աներևակայելի մարդիկ։ Տեսնենք ինչ կլինի։ Դուք շփվել եք Հայաստանի եւ Ադրբեջանի ղեկավարների հետ։ Չեմ ուզում ասել, բայց կտեսնենք, թե ինչ կլինի։ Կարծում եմ, որ ռազմական գործողություններն ավարտելու հարցում գրանցվել է լավ առաջխաղացում։ Այս երկրում Հայաստանից եկած շատ մարդիկ են ապրում եւ նրանք հրաշալի մարդիկ են։ Մենք օգնելու ենք նրանց։